Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Հայկանուշ Յակուբովան Արցախի Հանրապետության սրտից Ստեփանակերտից տեղափոխվեց իր հայրական տուն Հայաստանի Հանրապետության ամենաջրառատ մարզ՝ Գեղարքունիք, գյուղ Կախակն։ Օրալ երեխեքս հաշ չեն կերել, սոված պարկել են քնել։ 7 անչափահաս երեխաների մայրը ժպտալով զավակներին փորձում է թաքցնել անկարողությունից ծնված արցունքները, որոնք հաճախ խեղդում են կոկորդը։ Ամուսինս ինչտեղից հեռացավ Ռուսաստան գնաց, ես սկսեցի շատ պակաս օրեր տենալ։ Այսօր 35-ամյա Հայկանուշը հույսով սպասում է ամուսնու Էդուարդի վերադարձին, ով քիչ թե շատ կարողանում է թեթևացնել օրվա հոգսերը։ Հայկանուշի կրկին հայրական տանը հայտնվելու, ամուսնու Ռուսաստանի Դաշնություն մեկնելու և 7 երեխաների հետ անցկացվող հոգսաշատ օրերի մասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ 7 երկ, մի վերք, կիսաբաց լուսամուտներից ներս։ 35-ամյա Հայկանուշի ամուսնական կյանքը սկսվեց, որքան էլ որ զարմանալի է, բայց հայրական տանը։ Եկեք լսենք այս պատմությունը և դրա հետևանքները Հայկանուշ Յակուբովային տաղավար հրավիրելով։ Բարի երեկո, համեցեք։ Եվ այսպես 22 տարեկան և դուք որոշում եք ամուսնանալ, ո՞նց է ստացվում դա։ Ես հելը որոշում չեմ կայացրեն, եկավ էր տղենին պապայի հետ տեսավ խոսած, ասեց ես քո աղջկան ուզում եմ, պապասը ասեց դե որ ուզում ես իմ 5-րդ տղեն ես, իմ 5-րդ տղուն կտամ։ Ձեր ընտանիքները բարեկամներ են եղել իրար։ Դե բարեկամից առավել էլի, այդ քամոտիկ ենք եղել, շատ մի մտ, ես ամուսնուս հետ չէ, բայց իր հորնմոլ հետ այնպես ճանաչել եմ։ Բարեկամներ նկատի ունեմ ընկերական հարաբերություններ են ունեցել։ Ամուսնուս հետ չէ, ամուսնուս հետ, եւ ամուսինս ստեղ է չէր, ես իսկ իրան չեմ էլ տեսել։ Իր պապային եմ շատ տեսել, իր մամային եմ շատ տեսել, ըտենց։ Իսկ ձեր ամուսնու ընտանիքի անդամները նախնական զրույցում պնդում էիք, որ չնայած ձեզ հետ ընտանի բարեկամական լավ հարաբերությունների մեջ են եղել, բայց ձեր միությանը դեմ են եղել, ինչու։ Դե ինձ ամուսինս չի ասել, որ ինձ դեմ եմ եղել։ Ինձ ամուսնացել ենք բրձել, ինձ ուրիշը ասել, որ բակ հոգի սուրկես արել, համաձան չի եղել, որ քո մարդը դա քեզ ուզելու։ Ինչու։ Դե չգիտեմ ինչու, ինձ կոնկրետ չեն ասել, ինչու, ասաց հետ գա, բա որ քո պապատ մամատ համաձան չեն եղել ինձ ուզելու։ Ես եկել ինձ ուզել, ասեց այդ իմ անձնական խնդիրն է, ասեց մեկա, որ իրանք չհամաձայնվեն, մեկա ես քեզ պետք է փախցնեի։ Ո՞նց է ստացվում, որ դուք ամուսնանում եք եւ սկսում եք ապրել հայրը։ Չեմ ամուսնանում, պապաս ամուսնացնում։ Լավ, ձեր հայրիկը ձեզ ամուսնացնում է ու դուք սկսում եք ապրել հայրական տանը, ճիշտ է։ Տմփեսա։ Հարց չեք գնում, տմփեսա եք բերում, ինչու։ Դե տուն չեղել, ինքը մեզ տղեն աղել, տուն չեն ունեցել, իրանք է քյասի բեն ապրե, պապասա իրանց օգնել, էտեղ չկա, որ ամուսնանանք, իրանել ուներ ազապ տղա, աղջիկ եք էր ազապ-ազապ, ոչ մի աղջիկը ամուսնացած չեր էլի։ Դուք ձեր կամքին հակառակ եք ամուսնացել, որտեղ պարոն Մուրադյանի հարցին ասեցիք, որ ես չեմ ամուսնացել, ինձ ամուսնացրել է հայրս։ Պապաս համաձայնվել է, ասեց Հայկ ուժան, իմ 5-րդ տղեն է, ուզում է, ասեց իմ 5-րդ տղեն է, ուզում է։ Ձեր սրտով է եղել։ Իմ սրտով է եղել։ Շփվել եք, ծանոթ եք եղել։ Եթե հենց խորամանկ չեմ շփվել, իր հորն որ ծանոթանալով ես ամուսնուս հետ համաձայնվել, պապաս համաձայնվել։ Խորամանկ շփումը որն է, նկատի ունեմ, շփվել եք իրար հետ մինչ ամուսնանալ։ Չէ, ոչ մի շփում չի եղել։ Բայց գոնե ծանոթ եղել եք։ Իրար հետ ծանոթ չեմ եղել, իր պապայի մամայի հետ եմ ծանոթ եղել։ Քանի անգամ եք միջև ամուսնությունը իրար տեսել։ Քանի անգամ չէ, մի անգամ եկել տեսելու, այդ հուլիսում տեսելա, հուլիսում ենք ամուսնացել։ Այսինքն չեք շփվել իրար։ Չէ, չենք շփվել, հուլիսում տեսելա։ Բայց այդ դեպքում ի՞նչ հիմքերով եք համաձայն եղել։ Ոնց ինչ։ Մամիկոն, ոչ մեկ համաձայնության արտիկ չի էլ հարցրել կամ։ Չէ, հրաշալի, ես ասում ինքը, եթե մի անգամ ա տեսել, հայրիկն է համաձայնել։ Կիսիկը 3000 անգամ անկողին կիսի այդ տղամարդու հետ, եթե մի անգամ ա տեսել այդ տղամարդուն, խոսքս դրա մասին է։ Հա պապաս, ասեց իմ 5-րդ տղեն ա, խելոք ընտանիքին, ես էլի ընտանիքին ճանաչել եմ այդ տղուն համաձայնվել, հոնենց օթով չեմ համաձայնվել։ Այսինքն տղային չի ճանաչել, բայց ընտանիքին ճանաչելով համաձայնության նշան։ Շատ խելոք ընտանիք են, իրանք ինձ իսկ իր պապա մաման իմ պապա, իր պապան իմ, ես դա իրան ասի, իր պապային ասեմ հոպար։ Այսինքն դուք ամուսնացել եք։ Ու զարմանալի է, տեսեք, այդ մարդիկ հետո պարզվում է, որ դեմ են եղել այս ամուսնացել եք։ Դուք ամուսնացել եք, այն չի ասել։ Բացի հայրիկից ձեր մայրիկն էլ է կողմ եղել։ Չէ, իմ մամաս ես
փոքր եմ եղել, որ իմ մամաս պապաս բան։ Ես սկիանց մասին տեղյակել չեմ։ Իմ մամայի ստեղի դաշը չգիտեմ էլ։ Իմ մամային չեմ էլ ճանաչում ո՞վ է։ Ես կխնդրեմ ձեզ չհուզվել, մայրիկին, մայրիկը այսինքն ձեզ փոքր տարիքում է թողել, հա, դուք նույնիսկ շփում չեք ունեցել մայրիկի հետ։ Մեծացել եք հայրիկի հետ։ Հայրիկից հետ չեմ մեծացել, իմ հայրիկի հերն է մերն ինձ պահել, իմ հայրիկն է ինձ պահել։ Եվ այս դեպքում արդեն պարզ է, թե հայրը ինչպիսի ազդեցություն է ունեցել աղջկա վրա եւ նրա որոշումը եղել է անբեկանելի։ Ձեր երեխաներից մի քանիսը ծնվել են հայրական տանը։ Երկուսը, երկու տղես։ Եվ դրանից հետո է միայն, որ դուք տեղափոխվել եք Ստեփանակերտ, ճիշտ է։ Հա, դե ասեցենք գնանք աշխատ, ասեցի գնամ աշխատանք ճարեմ հաներ։ Գնամ աշխատեմ, ես իմ երեխեքին գոնե քեզ օգնեմ, մենակ էս պապաս էլ ախեր չէր հասցնում։ Վարձով տուն աճարը գնացել են կնդե, վարձով մնացել են, դե ինքն է գնաց մտա փռնում աշխատես, փռնում աշխատելա քրտնաշ ջուրա խմելու, ինքա օրը օրեկան օրը օրու մեջ իր աջեմի փողան պակասալ է, ինքը ինչ գնացել է Ռուսաստան, ես պրոբլեմների առաջ կարել եմ, հետա իմ փաստույս ինձ ասելու ոչ մի բան չունեմ, թե իր պապա, հիմա ես իր պապայի մամայի հետ շատ լավ եմ, իր երեխեքին է պրեզնատա գալի, որ իր երեխեքն է, որ թե ընթացքում ինչ ասեն, ինչ չասեն, բացի մի որ երեխեք ստենում են Անուշտատիա, վսյո։ Մեկ ես է կարող է մեծանամ իմ երը իմ հարցին ասեմ, ինչ եմ անում, առաջս ինչ կգա։ Կարող ես իմ երեխուն հակառակ գնամ, որ այդ աղջկան վերի։ Եկեք չո։ Ինքը կասկածել է, որ իմ մամաս այն պահովային կասկած է, որ ասենք իմ մամաս ինչ չի պահել, դե կնի կա, կասկածանքի տակ անգե վախեց է այդ ուղունիմ հետ ամուսնացնի, այդ էլ մի մտկովը տանցկացել է։ Հա, պաստոյն հիմա դուք արդեն գիտեք ինչի համար է պատճառը։ Դե պարզ է, հիմա ինքը տենում արդեն, որ ես իմ օր նման չեմ, չեմ լքում, չեմ գում, 7 երեխուն է պահել, եմ տղես արդեն իմ բոյինա, հիմա էլ արդեն… Տիկին Հայկանուշ, մի նեղվեք, մի հուսահատվեք, ձեզ որևէ մեկը չի մեղադրում այստեղ։ Ես կնոջ մոտ պաշտպանողական այսպես վիճակ եմ տեսնում, բացարձակ դրա կարիք չկա, մենք բոլորս փորձում ենք հասկանալ, առավել եւս դրության մեջ մտնել ձեզ։ Հիմա մի բան պարզ է, որ ձեր սկեսուրը մերժողական քաղաքականություն է ունեցել, որովհետեւ գիտի, որ ձեր մայրիկը ժամանակին թողել է իր ընտանիքը, սրտի խորքում կասկածել է, որ դուք եք կարող եք։ Լավ, հասկանալի է։ Ձեր համար գուցե հասկանալի է, բայց հիմա փորձը ցույց է տալիս, որ դուք ձեր մայրիկին նման չեք։ Այս կնոջ սրտում վիրավոր որոնք կա, ինչպես հասկանում ենք, հա, մեկ, որ մայրիկը իրեն չի մեծացրել, երկրորդն էլ, որ այդ մայրիկի պատճառով արդեն նա ստիպված է եղել որոշակի վերաբերմունքի արժանանալ։ Բացի վիրավորանքից մեղքի զգացում էլ կա, եւ կարողա բոլորովին մեղք չունենալով մեկ ծնողով դաստիարակված երեխան մեղքի զգացում ունենա, որտեւ դուք գիտեք մեր հայկական դաստիարակությունն ինչպես է, միշտ ասում են, «Էս բանը չարեցիր մեղավոր ես, դասը լավ չսովորեցիր մեղավոր ես»։ Այստեղ մի ուրիշ խնդիր էլ կա, Հայկուշ ջան, անկախ դրանից, որ դուք համակրելի աղջիկ եք, բան տեսեք, դուք ասիք, տղայի ծնողները քյասի են եղել, նրանք նույնիսկ տեղ չունեին ձեզ տանելու, դուք մնացել եք ձեր հոր տան մեջ, կաղամարդիկ դրանից էլ են վախեցել, տարանք, մեր ընկերոջ, մեր բարեկամի աղջիկն է, ո՞նց ենք պահելու։ Գուցե դա էլ է պատճառ եղել, որ նրանք սկզբում մտածել են, որ չտանեն։ Ես չեմ կար ասեմ։ Բացարձակ այլևս միք մտածեք, այն որ դուք 7 երեխա եք ունեցել, դա բավականին մեծ արարք է արդեն, այնպես որ պետք չի մեղքի զգացում ունենալ եւ վիրավորանք ունենալ։ Շնորհակալություն։ Հիմա ես դադար եմ առաջարկում, որից հետո մենք կլսենք նաեւ Հայկանուշի հայրիկին, ով գնացել է այդ քայլին, եւ վերջապես ուր է Հայկանուշի ամուսինը այսօր, ինչու երեխաների կողքին չէ։ Քիչ անց կպարզենք բոլորը։ Հայկանուշ Յակուբովան Արցախի Հանրապետության սրտից Ստեփանակերտից տեղափոխվեց իր հայրական տուն Հայաստանի Հանրապետության ամենաջրառատ մարզ՝ Գեղարքունիք, գյուղ Կախակն։ Օրալ երեխեքս հաշ չեն կերել, սոված պարկել են, քնել են։ 7 անչափահաս երեխաների մայրը ժպտալով զավակներին փորձում է թաքցնել անկարողությունից ծնված արցունքները, որոնք հաճախ խեղդում են կոկորդը։ Ամուսինս ինչտեղից հեռացավ Ռուսաստան գնաց, ես սկսեցի շատ պակաս օրեր տենալ։ Այսօր 35-ամյա Հայկանուշը հույսով սպասում է ամուսնու Էդուարդի վերադարձին, ով քիչ թե շատ կարողանում է թեթևացնել օրվա հոգսերը։ Հայկանուշի կրկին հայրական տանը հայտնվելու, ամուսնու Ռուսաստանի Դաշնություն մեկնելու եւ 7 երեխաների հետ անցկացվող հոգսաշատ օրերի մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում 7 երկ մի վերք կիսաբաց լուսամուտներից ներս։
7 երկ 1 վերք կիսաբաց լուսամուտներից ներս այսօրվա մեր պատմության ճիշտ կենտրոնում Հայկանուշն է իր 7 երեխաների հետ։ Եթե դուք էլ ցանկություն ունեք օգնելու այս ընտանիքին, ապա կատարեք առցանց նվիրատվություն, այցելեք մեր պաշտոնական կայք կամ զանգահարեք խմբագրություն 060 50 33 17։ Ժամանակն է նաև լսելու Հայկանուշի հորը, պարոն Ինվիա Յակուբովն է միանում մեզ, դիմավորենք։ Բարի երեկո, պարոն Ինդիա, ձեր անունը ասորական է, որովհետև դուք ազգությամբ ասորի եք, երբ որ թվականից է ձեր ընտանիքը հայաստանում։ 89 թվի վերջերում եմ եկել Վարդենիս շրջան, տուն եմ առել, փողով առել եմ ու բնակվել այդտեղ, չվայրս օրս ապրում եմ այդ տանը։ Եկել եք, ասացիք, որտեղից։ Ադրբեջանի փախստականներից եմ ես։ Հասկանալի է։ Դուք փաստորեն բարեկամական հարաբերություններ, ընկերական հարաբերություններ եք ունեցել Փեսայի ընտանիքի հետ։ Եվ դուք եք առաջինը։ Նա հերը տելևիզիոն ռեմոնտանող էր, մոտեցավ, հինգերից ունարել մի սոված մարդեր, պահեցի, գարտվի, ոչ ամեն բան օգնեցի, ընտանիքի, քասիբ ընտանիքին օգնեցի, բան արի, դուրս եկավ լավ խասյաթով մարդեր, դիցել ունեմ որ եմ եղել, լավ եմ եղել։ Դու օգնեցի, հինգերացանք, իմ տուն տարբերություն չեմ զգացել դեմ մասին, քասիբության մասին ես չեմ մտածել, օգնել եմ, բան եմ արել, դու մասի սրա միտքը ուշկնում, միտքը ինձ այդ հինգերան ալա, ես էլ դի ինչ գիտեմ ինչ ձևի ա։ Դու այդ ձևի հինգերություն արինք տղնել գնալ գալ չուներ, լսել էր, բայց համանչում էր մոտել, ես շատ բան խիստ մարդ եմ եղել։ Դատական բժիշկ է պարոն Ինվիան և վերջերս է ընդհանրապես աշխատանքից դուրս եկել և այն, որ ասեց, ես բավական ունեցվածք եմ ունեցել, այո, աշխատանքով է դա եղել և բոլորն էին մեր նկարանումների ժամանակ դրա մասին փաստում, որ նա բավական հարգարժան մարդ է եղել իրենց… Որ ոլորտի դատական բժշկություն եք իրականացրել։ Սուդմեդ էքսպերտ, ֆերշեր եմ աշխատել, դատական։ Այստեղ Հայաստանում, թե… Այո, Գեղարքունիքի մարզում։ Գեղարքունիքի մարզում այս կռվի ժամանակով այս բանը սկսել ես, այս ֆորոն, որ կռվը սկսեց, քշերցրեք քուն չունեի, հենա գալիս էին տանում էին մեկին, երկուսին, գալիս էին տանում էին, սուսուփուս հելում էի գնում, ես չի ասում, ինչա, ոնց ա։ Վարդենիս ժողովուրդը ինձանով պարտ անկան ունենում, որ սա մարդ… Իսկ քանի տարվա փորձ ունեք։ 30-35 տարվա, 40 տարվա այդքան։ Ու հանգիստ ձեզ թոշակի ուղարկեցին, հա։ Չգիտեք ոնց ա, մի քիչ տարի քսուգյորա սիրտս էլ ալի խղճացել, աստու հակա եմ ես գնում, էլի պրոտիվ բոգա եմ, ոնց աստու ռուսերենան ասում, հա, մի քիչ սրտիս ազդում, հա, ես էլ դրա համար մի քիչ դժվար ասացի, արա, լավնամ դուրս գամ թոշակի, էլի այդ 16,000 դրամ ինձ ավելի ձեռնատու է, քան թե… Հասկանում եք, չէ՞, մարզերում ինչքան ունենք նման մասնագետների խնդիր… Հայտարարություն, այսինքն… 16,000 թոշակն է կարծեք, թե չէ՞… Հա, թոշակ եմ անցկերում, թոշակ… Եվ շատ ավելի վատ, սա այն խորքային խնդիրն է, երբ 88-ից 94 թվականների հայազգի նկատմամբ ցեղասպանական գործողությունների ենթարկված և դրա զոհ հանդիսացող որևէ մեկը այսօր միտումնավոր 30 տարիների քաղաքականության արդյունքում չունի որևէ հատուկ կարգավիճակ։ Այն դեպքում, երբ ուրիշ ազգեր և մոտ ու հեռու մեր թշնամիները հիմնականում հարազատ, շատ ավելի նսեմ և թույլ վիճակում գտնվող հանցագործներին տվել են այդ հատուկ կարգավիճակը։ Քանի որ խոս գնաց դրա մասին, նարե եթե թույլ տաք, դուք ինչու եք Ադրբեջանից տեղափոխվել Հայաստան։ Գիտեք ոնց ա, իմ մերս հայ ա եղել, ողորմածիկ մերս հայ ա եղել, քանի որ իմ բարեկամներն էլ շատ մասը ապրում են ստեղ, մեծ թափով ազգն էլի իմ մոր կողմը, իմ հոր կողմը, եկա իմ մոր կողմը հանցալ… Արդեն ամուսնացած էիք։ Չէ, ես շուտմայնց եմ բաժանվել։ Չէ, բայց այդ տեղափոխվելու ժամանակ… Բաժանված եմ եղել։ Արդեն բաժանված եք եղել։ Աղջիկս եղել ա 20 ամսեկան, այն կուճուրս եղել ա 8 ամսեկան, որ բաժանվել եմ։ Իսկ կինը ինչ ազգի էր։ Հայ ա եղել։ Լավ, վերադառնանք ձեր աղջկա ամուսնության թեմային, դուք ոնց հասկանում եմ գրկաբաց եք ընդունում և փորձում եք օգնեք նաև ընտանիքի կառուցման հարցում, նաև Էդուարդին, ձեր տանը հյուրընկալելով, տարիներ շարունակ նրանց կողքին լինելով, բայց
ըստ ձեզ ինչը չստացվեց։ Տեսեք, գնացին Ստեփանակերտ, փորձեցին աշխատանք այնտեղ գտնել, բայց ընտանիքը այդպես էլ ոտքի չկանգնեց ու ձեր փեսան ստիպված Ռուսաստանի դաշնություն մեկնել։ Ուզում ա Ստեփանակերտ գնա, որտե՞ղ ուզում են գնան, մաշինը խոդում եմ, բարձում եմ ապրանքի, քան որ ուժ ունեմ։ Բարձում, այս ստրասում ինչքան պետական գայշնիկներ կան, սաղիշ ճանաչում են, որ ի գրնա, ուրեմն սոր ուտելի կատանում իրան թորներին, սաղ, մեծ իսկուչ ու սաղ, ոնց որ Վարդենիսի, ոնց որ Վարդենիսի շրջանում են ինչ ճանաչում, ու ինձև է Ղարաբաղ են ճանաչում, ի գրնա, գնա, սո, մի լիքը մաշին ուտելի կագունում, լիքը ինչ սիրտը տա, Ենքան եմ տանում, որ գյուղացի ժողովուրդն էլ են դա արիթավորվում գալի, ուզում են զանից։ Այո, տնտեսություն ունեք, բայց պապա վիճակի չի, վատար ողջա չի կարում մշակի, ես է 7 երեխո չեմ կա, մանրման են երեխի։ Իրականում տեսեք, ոնց է ստացվում, այս ընտանիքը փաստորեն մենակ Հայաստանում չէ, որ Էդուարդի կողքինը, Էդուարդը այս պահին գտնում է Ռուսաստանի դաշնությունում ու կրկին ձեր բարեկամներից մեկն է խնամում նրան, որ… Մեր խմբագրությունը կապվել է Էդուարդի հետ, ով ապրում է ձեր եղբոր տանը, նա առաջին հերթին մեր զրույցի ժամանակ խոսեց հենց ծանոթությունից և շատ հետաքրքիր մտքով է ավարտվում այս հեռախոսազրույցը, ուշադիր եղեք։ Ինչ չէ, ամուսնացել եմ, մայրիկս ինձ ասել է երեխո վահանում, ասել է միջա, ինձանից չի, կարոջի կրվով, զավով ամուսնացել եմ, իրան ասել եմ, ես գնում եմ ամուսնացած եմ, ես տմպեսա եմ գնում, ոչմ ես գնում եմ ես ինձանով, ես իմ անները օգնում անձի, ծարվել եմ ես ու սակվել եմ, մնացել եմ տմպեսա 6 տարի, որովհետև ինքն գա պատիվը քցել են, ուզում են կծածնեն, կինեցը պահանջում է, ես էլ ասում եմ, պահանջում եմ, բեր ապացույցի, եթե ես ես մար, բերեք ապացույցեք, ապացույց է ուզում ունենա, եթե իմ կինը այդ մակարդակին է, որովհետև ես իմ կինը, այդ կինը չի, ինքը տղամարդ կինը։ Ինչ է նշանակում, ապացուցելի ինչ պետք է ապացուցվի։ Դուք ուզե բացատրեք ինչ էր ասում ամուսին, ինչ կասկածներ են եղել եւ ինչ խոսակցություն, որը ձեզ կրկին առիթ տվեց հուզվելու։ Ես կարճ կասեմ, մեր երեխս մի քիչ վիրավորա, շատ սրտից խեղճ հալի, իրան իմ պաղներ ունի, սրտեշն իմ պանա հիվանդություն ունի, իրան հերնները մի քիչ նիտո ընտանիք դարան էլի, վերջերքս լավ չէ ապրեցին, հա, դիսեմ ենք էլ հերվացանք էլի, մի քիչ հերու մնացինք, մերը այդ կապակցության շատ շարմարտվեց, խոսակցություն արեց, մարդիկ կային, օրենքի մարդիկ կային, ճանաչող, որ ականջիս բռնեցին նստեցրին, իրան մորը ասացին, եթե մի անգամ էլ այս ընտանիքի մասին, այս մարդ ուղջկա մասին մի հատ ծուր խոսք ես ասել, դու ստղից պրամոյ գնալու ես քու ուզած տեղը, էլ կար չզրից անենք, նայց հետո էլ կապոտա այդ բանը չեղավ, պրծավ, կանցերտը պրծավ, ախպեր ջան, պրծավ, համերգը պրծավ դանով էլ, հիմա որ տեն մա ասմա, ես ինչ սխալմություն եմ արել, որ ես քեզի այդ դեմ վիրավորել։ Այսինքն այն, որ դուք ասում էիք, հիմա արդեն ձեր խոսքերն են մեջ բերում, պրիզնատ են գալիս իրանց երեխաներին, այս խնդիրն էր, այո։ Այսինքն եղել է իրավիճակ, երբ որ կասկած է եղել երեխաների… Անձապ ինչ չի ասել էլի, որ ասեմ, կիսուր անձապ ինձ ասել, իրա տղուն է կանչել ասել, իրա տղեն է իրա մամայի պատասխանը տվել է։ Ինչ ասել կիսուրը։ Ինչ չի ասել։ Չէ, ինչ է ասել։ Ինչ ասել։ Ասել է, որ մեզ տղես իրանից չի։ Այսինքն առաջին երեխան։ Հա, բայց ով դե նմա ասում է, տոշնի հետ։ Չէ, բայց կիսուրը ինչ է, փորձագետ է։ Ալի, ճիշտ եք, դուք ճիշտ եք արտահայտում, փորձագետ է, ուժեղ փորձագետ է։ Ինչից է որոշել։ Սրականացնելով ա նման բանը։ Դե չգիտեմ ինչից է որոշել, ինչ ասել, ինչ չասել։ Լավ, մենք հիմա մենակ միայն ենթադրելու հնարավորություն ենք, հարցին դեմ են եղել, փորձել են ինչ-որ մի եւս մեկ տարբերակ առաջ բերել, որպեսզի չստացվի այդ ընտանիքը։ Այո, հարցին դեմ են եղել, ցանկացել են, որ տղան աշխատի իրենց պահի, բայց տղան որոշել է ընտանիք կազմի, ինչ որ մի եւս Միքայել են արել, կարող է ստացվի, տղան հավատա հետ գա։ Դուք ինչու եք այդտենց աղյուղում լաս լինում։ Կարա ձեր կեսուրը ծերունական մարազմ ունի։ Ես կեսուրի համար խնդիրներ ունի։ Ես իրանց ասացի վրա չեմ լացում, ես լացում եմ այն պահին, որ իմ ամուսինը պետք է հիվանդ չներ, Ռուսաստան չներ, ինք առողջ չներ, իրան օգնեի իմ երեխեքին պահին։ Լացը չի օգնելու, աղջիկս, բացարձակ։ Ինչքան պետք է կճղակավորի դոփյունների ուղեղ ունենաս,
որ այդ անընդհատ այդ ուղեղի մեջ կաթացնեն իրենց, որ պետք է մի երեխան ասենք, թե չընդունեն որպես իրենց խնամակալության տակ, երկրորդ երեխան չընդունեն, բայց լավ, այստեղ 7-ի մասին է խոսքը, եւ այս 7 երեխաների ճակատագիրը այսօր առանց ֆենոմենն աշխատում, լսում եք, առանց որ հոգատարության, առանց պապիկ տատիկների նորմալ մտնոլորտի, առանց նորմալ, ես վստահ եմ, որ արդեն իսկ առանց նորմալ կրթության, առանց նորմալ, եւ ամենակարևորը, հարգելի մի քիչ արևմտա հայրեն, ասեմ, հարգելի երեսփոխան կառավարություն, ինչ եք մտածում, երբ որ 7 երեխա այսօր գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում, ինչ եք մտածում, երբ որ այսօր 35 տարվա ստաժ ունեցող եւ այնպիսի մի հատուկ աշխատանքի մեջ գտնվող ստաժ ունեցող մարդը այսօր գտնվում է անաշխատունակության մեջ, եւ այն դեպքում, երբ որ դուք այս մարդու կենսական նշանակությունն ու դերն ու նշան կարեւորությունը պետք է ինքներդ հասկանաք, եւ ավելին ասեմ, պարոն, դուք ոչ թե պետք է հիմա ձեր տարիքը այնպիսին է, ոչ թե դուք պետք է հրաժարվեիք եւ գնայիք թոշակի, այլ պետք է դուք այսօր ունենայիք սաներ, որոնք ովքեր որ պրակտիկայում պետք է հենց այդ տարածքի իրավաբանական կրթություն ունեցող երիտասարդներ պետք է լինեին, ովքեր որ պետք է ձեր աշխատանքի օրինակ վերցնեին, հասկանում եք, սա բան է, ոչ մի ձև չկա, գիտեք, ամեն ինչ դուք լավ ասացիք ու մի շատ կարևոր հարց շոշափեցիք, դրա շրջանակներում ուզում եմ ձեզ հարց տալ, ձեր կրթությունը միջև որ դասարան է, դասարան է, թե դասարան, մենք որոշել էինք գնայինք Ռուսաստան, որ դասարան, 8-րդ դասարան, Ստեփանակերտից ընտանիքը նորից վերադարձավ ձեր մեջ, վերադարձի վերիմ տուն, հա, որ հանգիստնի սիրտս ցույ մոդն լինեն, ես էլ շքան կարում անում եմ, ամեն գործը անում եմ, նամականին պապան, այ մեր երեխեքին պապան, ա միջով որ եկեք եւս մեկ անգամ գնանք հենց հիմա գյուղ կախատ կն, դա գտնում է Գեղարքունիքի մարզում, մեր նկանող խումբը ուղևորվել էր այնտեղ, ես մի սենակն աստե ճաշե մեփում ստելողանում ենք, ըստեղ էլ քնում ենք, ըստեղ ես եմ քնում, ըստեր երեխեքս, ըստե պապան ու երեխեքն էլի քնում այդ կարավաթի վրա, ըստեղ հաց ենք ուտում, դես ավառելիքս, ըստեղ եմ վառում, ըստեղ եմ ջուր տակցնում, երեխեքին ըստեղ եմ լողցնում, վառելիք չունենք, պապա սա գնաց է ստեղ ծնդրեք, ձեզ ավառելիքա բերե, յոլա են գնում, ծմերվա վառելիք չունենք, այն ալուսամուտները ջարդված, ասկսախ սկվազնակա, ընդեղից է փեչը վառում ենք, ընդեղից ծուխանում, լրի պատալոգը մի անգամ պաժարը անգելուցել է, հենա մի կերպ անջատել ենք, ես սենակ ես շորալ է լստե կախած, պոկել եմ, սերվան դստեղալ է հանել եմ, որ ստեղ նորից բանան եմ, սարքեմ են էլ ուժես չի պատում, որ սարքեմ, գումարս բավարար չի, որ ես տունը մի քիչ կարգի բերեմ, տուն կա, բայց քանի որ տունը ինչպես հասկանում եք պարզապես այնքան խարխուլ է, որ հնարավոր չէ այնտեղ ապրել, 9 հոգով կենտրոնացած են ընդամենը 1 սենյակում, եւ այդ 1 սենյակն էլ իր դժվարությունները ունի, ինչով է զբաղվում ընտանիքը հիմա, ապրոստի միջոցը որտեղից է, դե ես ու պապաս չենք աշխատում, մեր երեխեքի հույսն է, մեր նպաստն է, այսինքն ինչքան է ընդհանուր կազմում ձեր ֆինանսական բյուջեն երեխաների, 78000 դրամ իրան նպաստն է, ես ամսից էլ որ պիտի վաղը մյուս օրը ստանամ 16000 դրամ, այդ է, ուրիշ ման, մետ էլ, այդ էլ ասեմ, որ գնում եմ, աշխատում եմ, կարտոշկա եմ ավակում, բան էլին ու չո բան եմ գնում։ Իսկ գյուղապետարանը ինչ-որ բանով օգնում է ձեզ։ Գյուղապետարանը ինչ անի, ցավ օգնում։ Չէ, ոնց, խնամակալների հոգաբարձությունների մարմինը ինչ-որ դոժանդակություն ցույց է տալիս։ Գյուղապետարանը չէ, գյուղապետարանը։ Որ ձեն էլ նիկ գյուղապետը մեր մոտիկն է, գյուղապետը մեզ կասի, որ պապայիս ինգերն է գյուղապետը։ Ներից է, իսկ պարոնը քան տարեկան է, դու քան տարեկան եք, պարոն։ Ես շապատ կիրակին հանած 65։ Իսկ շապատ կիրակին, շապատ կիրակին եթե գումարենք ինչքան եք, նույնքան, այդ 65 տարեկան է, բայց դուք տնտեսություն ունեք, չէ, տնտեսություն վարում եք, ինչ որ կենթանիներ բան ունեք, չէ ազատ է, ոչ, տնտեսությունում իրականում ոչինչ չկա, եւ այստեղ գլխավոր բանը, ինչ ընտանիքը մեզ ցույց էր տալիս, դա պարտքի ցուցակն է, որը ունեն նրանք ամբողջ գյուղում։ Ամուսնուս գնալուց հետո իմ պարտքերը շատացել են, խնդիրները շատացել են, խանութներից, որից ապրանքներ են վերցրել, թե պամպերս, թե սնուն, թե հաց, թե ձետ, էսա 300,000, 100,000, 65,000, 45,000,
15,000, 9,000, 7,000 արդեն համանչում է, որ գնամ խանութի ծնունդ վերցնեմ։ Սպասում եմ պապան կգա, տենանք, ինչ կանենք, որտեղից կարա գնացած հաց վերցրած։ Ընդհանուր առմամբ, եթե այս թվերը գումարում եք իրար, որքան է պարտք ձեր ընտանիքը տեղի խանութներին եւ մարդկանց։ Ստեփանակերտել ենք պարտք, ասեմ, երեխեքին շորեն վերցրենիս ես հրաշալի։ Հա, շավերցել ենք, ոսի գիրի։ Ընդեմ մի հատ որքան է, հա, լավ, երկու հանրապետությունում միասին այդ պարտքը կազմում։ 270, 275 դա այդ մոտավորապես էլի։ 270,000? Հա։ Բայց այնտեղ մենակ մի տողով գրված էր 350,000։ 300,000 մի խանութ։ Տալիս եմ, մետա տալիս եմ, մի գրագիշ տալիս եմ։ Տալիս ենք էլի դեք։ Բայց գնացել եմ, տալիս եմ, այս թոշակը որ ստացել եմ, գնացել եմ, տալիս եմ, ցավը տան։ Այս անգամ նպաստը ստացել եմ, բիրիկ տվել եմ, միջոցով ախսել եմ, որ Իգրը գնացել է, Հայկուշիկ ընտանի գնացել է, ասել է Հայկուշիկը, որ գնայել, իր ամպապան գալու է, այս դեպի հանգիստ գալու է, Իգրը գալու է, արխայի մնացեք, ես հանգիստ եմ։ Լավ, ձեր ամուսինը հիմա Ռուսաստանի Դաշնությունում է, գնացել էր, որ ինչ-որ մի բանով կարողանա իր ընտանիքին այստեղ օգնի, բայց առողջական խնդիրները այնտեղ գլուխ են բարձացրել։ Հիմա ձեր հորեղբոր ընտանիքն է նրան խնամում, կրկնվում ենք նույն միտքը ասելով, բայց որքան ժամանակ է այդ ընթացքում, ինչ որ գնաց, ձեզ ինչ որ բանով կարողացել է օգնել, թե ապարդյուն։ Մի անգամ փողա ուղարկել, հոպարսա փողասլա, ասլա ձեզ ուզում եմ փողակեմ իմ ընտանիքին, ուղարկել է 35,000 դրամ, պապան էլ ակումուլատորը վերցրի, ակումուլատորի փողն ենք տվել։ Ես երկուն են հոպարս ասլամի բանկանեմ, էլի կուղարկեն կգնա ոչինչ։ Քանի տարի է, որ ձեր ամուսին առողջական խնդիրներ ունի։ Անցած օգոստոսում նա գնացեն։ Անց իսկ ինչքան ժամանակ է, որ խնդիրները սկսվել են իր։ Իր հենց գնալի օրը Երևան Սեփանակերտի հանրապետական գլխավոր բժիշկն է ուղարկել իրան ուղեգրով, որ գնա ինքան։ Ինչքան ժամանակ որ խնդիր ունի, մի տարի թե ավելի։ Մի տարի։ Մի տարի է, ինքը ընդեղ է։ Իսկ ինչ խնդիր է, ինչա, ինչ առողջական խնդիրներ ունի։ Լիարդնա բորբոքված, տամոքսումը խոց ունի։ Լիարդը բորբոքված է, թե ցերոզ ունի։ Ինչ ունի։ Պարզապես բորբոքված է լիարդը, թե ասեցի ցերոզ ունի։ Ուրիչին, տակ սուրտարը փռում։ Քրտնքած ինքը փռում աշխատել է, քրտնաշ դրա։ Ուզում եմ իմանամ դիագնոզը։ Դիագնոզը ինստոշի չեն ասել։ Պապասա իմացը։ Ձեր ամուսինը ոգելի չխմիչքներով կա։ Ոչ մի անգամ։ Գեպատիտ C-ը տարե, գեպատիտ B-ը տարե, ոչ։ Դուք դատական բժիշկ եք, դուք ավելի լավ պիտի հասկանաք։ Ես ասում չեմ լսում ախում։ Այ ժողովուրդ ջան, մարդի օրգանիզմը 36 աստիճանի է, չի աշխատում, ճիշտ է։ Այն փռումը 100 ցավել է, 200 ցավել է, տակ ցուրտ արել, տակ հասակերել, ցամաքա գերել։ Պապա ասել ասլա, սառը ջուր չի խմի, էսքե սենց կպահես, սենց կլինի, էս կնի, ոչինչ բան չլինի, հանե ասես։ Այսինքն հետևողական չի երեքը փաստորեն առողջությանը եւ աշխատելու ժամանակ։ Ապրես, ապրես։ Ինքը վաշիրյան չներ հետ, ոն պապա ասիան ասում սենց կպահես, շատ քրտնաշ ջուր չի խմես։ Դաժիր աշխատողներն ասել են չայ խմի, ասլա չէ, չայ չեմ սիրում խմեմ։ Ձեր 7-րդ երեխան, որ ծնվեց, վերջին երեխան, որ ծնվեց, ձեր ամուսին արդեն ուներ խնդիրներ առողջական։ Բա ի՞նչ էր։ Այսինքն դուք արդեն հղի ժամանակ ինքը արդեն խնդիր ուներ, ավելի շուտ էր հիվանդացել։ Շուտ էր ինքը հիվանդացած։ Ինչքան շուտ, կարող եք ինձ տարիներ ասել։ 6-րդ երեխով ուժը սկսել այդ, 6-րդ երեխով ուժը սկսել այդ հիվանդությունը։ Արդեն 6-րդի ժամանակ սկսել է, 6-րդ ուժը չկար։ Բժիշկը իրան չէր ասել, եթե ինքը հիվանդություն ուներ։ Բժիշկը ասել սենց կպահես քեզ, տակ կպահես, քրտնայի ջուր մի քմի։ Միջև արգելված էր հաջորդ հղիությունը։ Բժիշկը պետք է արգելեր կամ զգուշացներ, որ մինչև չբուժիր, չպլանավորեն հերթական հղիությունը, դա է ասելիք։ Եկեք եւս մեկ անգամ մեր հնարավորությունը օգտագործենք լսելու Էդուարդին, ով Ռուսաստանի Դաշնությունում է։ Մեր զրույցի ժամանակ Էդուարդը նաև խոսեց իր հիվանդությունների մասին։ Ես եկել եմ Ռուսաստանում, հիվանդացել եմ, սիստեմի տակ եմ ես, օրը երկու անգամ սիստեմա եմ ընդունում, իր ուղարկը կանչել է, իր մոտ, իր օրոխոր կինը ինձ պահում է, ես որոշել էի գա այստեղ աշխատեի, ասես հիվանդացա ու կարողացա, Հայաստանում էլ եմ հիվանդացել, ու ստեղ էլ եմ հիվանդացել, ինձ ռադիկուլիտ ունեմ, ստամոքսիկ խոցում եմ, ոտս հաշվում է, ինժամ աշխատում եմ, ոտս բռնվում է, ինչպես բռնվում է, չեմ կարում իրար գամ։
Հիմա արդեն պարզ է, թե Էդուարդը ինչպես է իրավիճակը բացատրում։ Դադարից հետո մենք կշարունակենք և կտեսնենք, թե ինչպես են ապրում 7 երեխաները, ինչպես են իրենք իրենց բաղմունք գտնում։ Յոթ երկից ու մի վերքից ներս գտնվում է Հայկանուշը 7 երեխաների հետ։ Ինչ է կատարվում, ինչու այս ընտանիքում ոչինչ չի ստացվում, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Նորեկ միացել մեզ, ծանոթացեք թեմային։ Հայկանուշ Յակուբովան Արցախի Հանրապետության սրտից Ստեփանակերտից տեղափոխվեց իր հայրական տուն Հայաստանի Հանրապետության ամենաջրառատ մարզ՝ Գեղարքունիք, գյուղ Կախական։ Օրալ երեխեքս հաշ չեն կերել, սոված պարկել են, քնել են։ 7 անչափահաս երեխաների մայրը ժպտալով զավակներին փորձում է թաքցնել անկարողությունից ծնված արցունքները, որոնք հաճախ խեղդում են կոկորդը։ Ամուսինս ինչտեղից հեռացավ Ռուսաստան գնաց, ես սկսեցի շատ պակաս օրեր տենալ։ Այսօր 35-ամյա Հայկանուշը հույսով սպասում է ամուսնու Էդուարդի վերադարձին, ով քիչ թե շատ կարողանում է թեթևացնել օրվա հոգսերը։ Հայկանուշի կրկին հայրական տանը հայտնվելու, ամուսնու Ռուսաստանի Դաշնություն մեկնելու և 7 երեխաների հետ անցկացվող հոգսաշատ օրերի մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ 7 երկ, մի վերք, կիսաբաց լուսամուտներից ներս։ Վերադառնալով տաղավար, եկեք ուղևորվենք եւս մեկ անգամ գյուղ Կախական, Գեղարքունիքի մարզ, որտեղ մեր նկարահանումը ծանոթանում էր Հայկանուշի 7 երեխաների հետ։ Ես իմ քուր աղբերների վարորդն եմ ու իմ քուր աղբերներին տանում եմ ամեն տեղ։ Երեխայք, ուր եք ուզում գնաք։ Գնանք մանգալ։ Գնացինք։ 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 Իմ քուրի աղբերներին ես ամեն տեղ տանում եմ, ով որտեղ որ ուզում է տանում եմ, քշում եմ, տանում եմ։ Ու աս խոսցնում եմ, ասում քուրիկ աղբերներ, կորնականներով դիմում եմ, ասում են գնում ենք մանգալու, գնում ենք կարուսել, գնում ենք ստեղ, վաղ տանում, ավտոյով չեմ տանում, ոտով եմ տանում։ Դենց իմ քուր աղբերներին ես պահում եմ իմ մամայի հետ, իմ մեծ եղբոր հետ, իմ մեծ եղբայրս մամայինը վաղ պահիտակ օգնում, ու ես էլ եմ պահիտակ մամայիս օգնում, իմ աղբերներին, իմ քուր աղբերներին ես պահում։ Սա ձեր թվով երկրորդ տղան է, Կամոն, ով հիմնականում զբաղվում է երեխաներով։ Երեխաները զբաղմունք չունեն, միայն այս հնամաշ մեքենան է, հա, ոնց հասկանում եմ, ինչի համար էլ մարդկոց էիք գնել, հա։ Այո։ Իդեպ ընտանիքը որոշել էր այս մեքենայով Երևան գալ, գիշերելով մեքենայի մեջ, եւ միայն մեր խմբագրությունն է համոզել, որ նման ռիսկային քայլերի նրանք չդիմեն։ Բար Մուրադյան, ճիշտ ասած, իրավական խնդիր ես այստեղ չեմ տեսնում եւ իրավական գնահատական չեմ կարող տալ։ Ուղղակի մի բան կուզենայի շեշտենք։ Տամփեսամ որպես ֆիզիոլոգիական վիճակ ված չի, որը մեկն էլ չի կարող դրա դեմ ոչինչ ասի, բայց տամփեսամ որպես հոգեբանական վիճակ իմ կարծիքով այստեղ կարմիր գծով գնում է։ Պետությունը ինչ է ասում, սոցիալական մասը վերցնում է, ասում է երեխա ունեցի, բայց պարտավոր է սպահել։ Եթե չես կարող պահել, ես եմ պահելու։ Այս բանաձևն է, որ դրված է Հայաստանի Հանրապետության սոցիալական քաղաքականության մեջ։ Իսկ ասո, ես որևէ խորհուրդ չեմ տալիս։ Պետությունը վերցրել է բեր թոշակի տեսքով, որը ապահովում է 80,000 դրամով։ Բայց մենք միևնույն ժամանակ պետք է հասկանանք, որ անընդհատ պետք է հետևենք երեխաների առողջական խնդիրներին, այսինքն մոնիտորինգ պետք է արվի, ես հենց այնպես չասի գյուղապետարանն ինչով է զբաղված։ Եթե այդ երեխաների սոցիալական վիճակը վատթարանալով բերում է առողջական վիճակի խնդիրներին, բնականաբար պետությունը պետք է անմիջապես եւ խիստ գործողություններ կատարի երեխաներին վերցնելու ուղղությամբ։ Դա Աստված այդ խնդիրը չլինի։
Իրականում երեխաների զարգացման քաղաքականության մեջ որքան է տարօրինակ հնչի, այնուամենայնիվ պատկան մարմինները ոչ միայն անելիք ունեն, այլև ունեն լիազորություններ։ Հաճախ մենք ասում ենք, թե ինչու նույն խնամակալների հոգաբարձությունների մարմինների ի վիճակի չեն խնդիրները որոշակի մակարդակի դրած լուծումներով բարձրացնելու, բայց եղածն էլ չի արվում։ Այսինքն կարևոր է հասկանալ այստեղ իսկապես այդ հենց նույն համայնքի դերը։ Այլ խնդիր է, որ եթե իսկապես այդ սոցիալական եւ առողջական տարբեր իրավունքներին անդրադառնանք, միանշանակ, եթե մեր երկրի ռազմավարությունը այսօր երեխային ընտանիքում զարգացնելուն նպաստելն է, որպիսի նրանք հատուկ ծառայությունների, տարբեր մարմինների եւ հիմնարկների վերացողության ներքո, այո, չգտնվեն եւ ի վերջո չենթարկվեն այն հոգեբանական խնդիրներին, որը մենք ունենք հենց մանկատուն ինստիտուտում, ապա այսպիսի ընտանիքներին, այսինքն բազմազավակ, միայնակ մոր առողջական խնդիրներ ունեցող հոր եւ թոշակառու պապի դեպքում պետք է անդրադառնան, այսինքն կա միևնույն է առաջնահերթություն, որը դեռևս այսօր չի կիրառվում, բայց դա ամենօրյա երեխաների զարգացման եւ ես համոզված եմ նաեւ թե կրթության մանկապարտեզի եւ այլնի խնդիրներին անդրադառնում է, ուստի մենք այստեղ խնդիր ունենք, որը նախ եւ առաջ համայնքին աջակցելով կարող ենք լուծել առաջնահերթ մասնագիտական առումով, եւ փորձենք հասկանալ ինչ կարելի անել, որպեսզի այսպիսի իրավիճակից առաջին հերթին մեծահասակները դուրս գան։ Ես կարծում եմ, որ մենք անընդհատ խոսելով մի բանի մասին չենք հասկանում գլխավորը։ Այս տանը առաջնահերթ ուտելու բան չկա, սնունդ չկա, հա, որի ականատեսը մենք եւս եղանք։ Ճաշի եփելու ժամանակն է, ոչինչ բան չունենք պատրաստելու։ Ես այդ հաց թողոտ ենք ստանան միջև։ Որը լինում այսպես ցամաք հացով գերել են, պարկել են, քնել են, կամ չայ, քաղցր չայ այսպես ցամաք հացով տվել են, պարկացել եմ, ասել եմ որ գնացեք միջև, տենանք ինչ ենք անում։ Իհարկե հայերենում գեղեցիկ բառերը շատ են, սակայն ցավում եմ, որ այդքան բառերը շրայելելու փոխարեն մենք ընդամենը մի բան պետք է փաստենք, որ մեր երկրում այսօր կան մարդիկ, ընտանիքներ, ովքեր ապրում են ապարիկով եւ ոչ թե ինչ-որ բան են գնում դրա դիմաց վճարեն, այլ ուղակի տարական իրենց օրը, առօրյան իրենց կենսական նշանակությունն ու գոյությունը պահպանելու համար նրանք այսօր ապրում են ապարիկով։ Ես խնդրում եմ, սա փաստ է, ես խնդրում եմ, որ սա սուր սրի նման այսպես մտնի բոլորի ականջները, հարգելիներս, սա բոլորիս ամոթն է, որ 7 երեխայի համար մենք այսօր չենք կարողանում որևիցե տարական պայման ստեղծել, որպեսզի նրանք ապրեն հաճելի եւ երջանիկ մանկություն։ Ցավում եմ բոլորիս համար։ Երեխաները իհարկե ունեն իրոք օգնության կարիք, եւ այստեղ ամենակարևոր ընտանիքում չկա երեխաների սնունդը։ Եվս մի անգամ ուզում եմ նկատել, որ մայրը ունի շատ լուրջ հոգեբանական բարդություններ, որը դժվարացնելու է երեխաների մեծացնելու խնդիրը, չկա աշխատող ձեռք, եւ հույս ունեմ, որ մեր հեռուստադիտողները, մեր լայն լսարանը կկարողանա ինչ-որ բանով աջակցել, բայց ուզում եմ եւս մի անգամ նշել, որ հաճախ ծնողները խանգարում են իրենց երեխաների նորակառույց ընտանիքներին, նրանով որ ծնողները վերցնում են պատասխանատվություն իրենց աղջիկ ամուսնացած աղջիկների, իրենց ամուսնացած տղաների երեխաների համար, պատասխանատվությունը ավելի ու ավելի օրորի ավելի շատ են գնում տարիքով եւ թոշակառու մարդկանց վրա, քան թե երիտասարդների։ Շատ կուզենայի, հարգելի Հայկուշ, որ դուք էլ փորձեիք աշխատանք գտնեիք, ձեզ պետք է աշխատել, որտեղ ինչպես եք մեծացնելու։ Ես ունեմ աշխատանք, Վարսավիր եմ աշխատում, ունեմ այդ ամեն ինչը, պրոստա հաճախորդ չկա։ Այն ամբողջ ինֆորմացիան, որ դուք տալիս եք, շատ թերի է, մենք պարզապես չենք ուզում քրքրենք, եւ ամուսնու հիվանդության հետ կապված ինֆորմացիան, եւ ինչու այստեղ չի բուժվել, այնտեղ է գնացել, բայց քանի որ հիմքում երեխաների օգնության խնդիրն է, իրոք անմիտ եմ համարում այդ ամեն ինչը քրքրել, մտածեք երեխաների մասին։ Իսկ մեր հաղորդումների դիտող լսարանին ուզում եմ ասեմ, եթե երբևէ տղայի ծնողները չեն ուզենա հարսին բերեն տուն, պարզապես մի կատարեք այդ ամուսնությունը, դա բոլորովին պետք է։ Եվ կարծում եմ դա արդեն post-factum այսպես եղած դեպք է, 7 երեխայի մայրը ամեն դեպքում հոգե շատ ճիշտ նշեցին, որ դուք հոգեկան շատ բարդույթավորված մարդ եք, եւ դա իրականում ձեր երեխ ագրեսիա նկատվում է, որովհետեւ ես հասկանում եմ, դուք ունեք հացի խնդիր, դա տարական խնդիր է, որը ձեզ
իհարկե չի թողնում, որպեսզի դուք կարողանաք հանգիստ գոնե խոսեք, հանգիստ խոսեք, որը դա խնդիր է, ինչքան հնարավոր է, նախ եւ առաջ արդյունքները ձեզ չեն օգնի, այդ ջղայնությունը ձեզ չեն օգնի, դա շատ ավելի կանոնակարգեք ձեր հոգեկան վիճակը, ինչքան հնարավոր է, դա մեկ։ Երկրորդը, կարծում եմ, որ պետության համար շատ ավելի թանկ կնստի երեխային վերցնելը, քան այդ ընտանիքին աջակցելը, որովհետեւ մեկ միանշանակ համաձայն եմ, սոցիալական քաղաքականությունը Հայաստանի Հանրապետությունում տարվում է դեպի մանկատուն, պետք է լինի հակառակը։ Այո, մենք բոլորս բազմիցս ասել ենք, որ մեկ երեխային մանկատանը բաժին ընկնող ծախսը 260,000 դրամ է, այսինքն այս երեխաներին գոնե կեսով նպաստելը կբերեն նրան, որ երեխան թեկուզ իր ընտանիքում կբարելավեր իր կենսական անհրաժեշտությունը։ Պետք է փոխել նպաստի չափը եւ բազմազավակ ընտանիքների համար նոր օգնություններ սահմանել։ Քաղաքականությունը ընդհանրապես պետք է փոխվի, դատարկել մանկատները, ոչ թե հակառակը։ Չէ, դատարկել մանկատները կոնկրետ նախագծերով, ոչ թե պարզապես հայտարարելով։ Բնականաբար ընտանիք ուղարկելու միջոցով։ Մենք մեր պարտքը կատարում ենք, բարբերաբար հիշեցնում ենք դրա մասին։ Այս սարսափելի իրավիճակ կա, որի մասին մենք հենց այս արտակից ենք խոսում, որ մեր երկիրը ունի ամբողջ ներուժ, որ մեր երկրում չլինի սոված երեխա։ Եվ այսօր մեր քաղաքացու խնդիրն այն է, որ նա անհանգիստ է նաև նրա համար, որ կան սոված երեխաներ, եւ դա ամոթ չէ, դա ողբերգություն է, որը մենք չենք հաղթահարում։ Ծնողը պետք է հանգիստ լինի, որ կա բարեգործական այն ճաշարանը, որի համար նախատեսված է առանձին պետական բյուջեի հոդված, եւ որոնք տարիներ շարունակ հոդս են ցնդել։ Եվ առհասարակ կա խանութներ, որտեղ որ բոլորս գիտենք, որ հացի մնացորդ կա, չէ՞, որ օրվա մյուս օր նույն հացը չեն կարող, այդ հացը գոնե կարողանան բաժանեն այս ընտանիքներին, գոնե այդ տարական դա վերամշակվում է հաջորդ օրը կրկին վաճառելու նպատակով, ու դա նորություն չէ։ Իրականում շատ համակարգային է պետք մոտենալ ձեր ընտանիք հարցին, բայց պետք է մի բան հասկանալ, որ կենտրոնում գտնվում է ձեր երեխաների շահը, ու անկախ ամեն ինչից պետք է ուշադրությունը կենտրոնացնել երեխաների ուսման, սննդի եւ դրանից բխող մնացած բոլոր հետևանքների վրա։ Մենք էլ մեր պարտականությունը պետք է անենք միասին, որպես հասարակություն օգնենք առաջինը այս ընտանիքին ոտքի կանգնելու։ Եթե դուք ունեք այդ հնարավորությունը, միացեք մեր գործին։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք, ցտեսություն։